Քրիստինա Վարդանյանի կարդացել եք Քոչարյանի Արյունոտ տասնամյակը գիրքը։ Ձեր Երևան քաղաքի ավականու 3-րդ համարի հեղինակած գիրքն է, կարդացեք։ Խոսում եք Քոչարյանի ժամանակվա զոհերի թվի մասին։ Այդ թվի մեջ ներառել եք հոկտեմբերի 27-ի զոհերը, այդ թվի մեջ ներառել եք մարտի 1-ի զոհերը, այդ թվի մեջ ներառել եք ձեր կուսակցական Պողոս Պողոսյանին։ Հա, այդ 90 քանիս թիվ ասեցիք, այդ 92-ի մեջ է, թե չէ։ Եկել եք կամ ստեղ ժողովրդավարությունից եք խոսում։ Հենց նոր մարտի 1-ի մասին խոսեցի։ Դա ժողովրդավարության, ձեր առաջին համարի ժողովրդավարության բանն է, անձնագիրն է։ Մարտի 1-ին Երևանի կենտրոնում գնդակահարել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այստեղ եկել եք տարբեր ՀԿ-ների հեղինակությունից էիք խոսում, ցեղասպանության ձեր բերած այդ հայտարարության տեքստի ժամանակ։ Բա միեդի վճիռներից չեք ուզում խոսել։ Միեդի որոշումներից, արձանագրումներից չեք ուզում խոսել։ Բա միեդը արձանագրեց։ Ասեց 2008 թվականին պետությունն է սպանել։ Այդ ժամանակ պետության առաջին գլուխն ով էր։ Ձեր սիրելի առաջին համարը, որը իդեպ այդպես էլ չդարձավ ձեր կուսակցական, այդքան լավ կուսակցություն եք, բայց ձեր կնքահայրն է իդեպ։ Երեք ամբողջ օրը այդպես ստացվեց, որ նվիրվեց կանանց դերի առաջ խաղացմանը, մեր քննարկումը, եւ գիտեք, երբ կանանց առաջ խաղացման այդ ամբողջ բովանդակությունը պղծվում, երբ որ ինչ-որ կին քաղաքական գործիչ գալիս է ու կանգնում է այստեղ բացարձակ ստեր է խոսում։ Օրինակ, ինչ-որ կին կանգնում ասում է, որ օրինակ մեր ԱՄՆ դեսպանը տապալել է, բայց մարդը ձեր բաների, թիմակիցների բնորոշած բանը չի, խորը անասունը չի։ Ինքը գիտակցում է, տեսնում է եւ ինքնուրույն կարողանում է հասկանալ, դա տապալած քաղաքականություն է, թե չէ։ Երբ որ ինչ-որ մի կին գալիս կանգնում է ու ասում է, որ մեր արտաքին գործերի նախարարը տապալել է ամեն ինչ։ Գալիս կանգնում ու ասում է, որ պաշտպանության նախարարը տապալել է ամեն ինչ, բայց ինքնուրույն նայում է ու այդ տարբերությունը տեսնում է։ Կամ Տիկին Գալստյան, իդեպ դուք երևի այս դահլիճի ամենափորձառու կինն եք, քաղաքական գործիչ, եւ ես չեմ պատկերացնում, որ դուք չեք գիտակցում, ուղղակի միամիտ է ստացվում, որ գալիս եք ու այս ամբիոնից ադրբեջանական նարատիվներ եք խոսում։ Ամբողջ ձեր ելույթը ծայրից ծայր Ադրբեջանի քարոզչություն էր։ Դրա համար ասում եք այսպես կոչված խաղաղություն, բայց Զանգեզուրի միջանցք։ Այսպես կոչված խաղաղություն, բայց ձեր թիմակիցը տեղանք որպես բնորոշում էր Արևմտյան Ադրբեջան։ Կամ դարակազմիկ խաղաղության փլուզում, բայց Ալիևի ելույթի ցիտում եւ այլն։ Ես չեմ հավատում, որ դուք միամիտ ա ստացվում։ Դա ուղիղ ադրբեջանական նարատիվների հրապարակում էր 10 րոպեանոց այս ամբիոնից։ Ու դրա մասին ճիշտ կլինի, որ այլ կին քաղաքական գործիչներ հատկապես արձանագրեն, որպեսզի կանանց դերի առաջ խաղացումը չպղծվի Հայաստանում այդ քաղաքականությունը։ Կամ ասում եք Հայաստանը դիրքավորվել է որպես օկուպանտ։ Կամ Տիկին Աննա Գրիգորյան, ասում եք, եթե բան չես, ընդդիմադիր ես, հետապնդվում ես, դուք բավարար ընդդիմադիր չեք։ Դուք բացարձակ ընդդիմադիր չեք։ Երևի դա նրանից է, որ ինչ-որ մի փուլում եղել եք մեր կուսակցության, չգիտեմ որ 3-րդ համարը, այստեղ 3-րդն եք կարծեմ։ Դուք բավարար ընդդիմադիր չեք ու ձեր ֆրակցիայում նստած այն падգամավորները, որոնք չեն հետապնդվում, բավարար ընդդիմադիր չեն։ Կարելի է դրանից բան անել, եզրակացություն անել։ Բայց այս անգամ Գառնիկ Դանիելյանի ելույթից ճիշտն ասած հիասթափված եմ, որովհետև ես ավելին էի սպասում, մի պահ արդեն չէի կարողանում լսել, միակ արձանագրումն ուզում եմ անել, որ ձեր մեքենան տարեք մի հատ նայողի մոտ, արգելակները թող ստուգեն, դրա մեջ ինչ-որ մեղադրանքներ փնտրելուց առաջ։ Մեկ էլ այդ, որ գալիս եք մեզ մեղադրում եք, որ մենք ձեզ մեղադրում ենք, որ ձեր պաշտպանյալ Գյումրիում ձեր հավաքական ընդդիմադիր առաջին համարի չեք քննադատում, մեզ մի քննադատեք, մի հատ ամեն ինչին արձագանքում եք, մի հատ արձագանք եք, բայց չեք տեսնում ինչ է խոսում,
Բա չեք տեսնում, որ ասում է կամ միութենական պետություն, կամ թուրքահապատակ շան տղա։ Դա մեզ չի վերաբերում։ Դա վերաբերում է իրեն, ընտրած մարդկանց։ Այն մարդիկ, որոնք չեն ընտրել Վարդանիկ, չեն աջակցել Վարդանիկին, այս երկխոսությունից դուրս են։ Դա ձեր ինտիմն է, այսպես ասած։ Ձեր եւ Վարդանիկի խոսակցությունն է։ Ու եթե չեք արձագանքում, ուրեմն լուր համաձայն եք, միայն այս կարող եմ ասել։ Մեկ էլ բանը, ինչ վերաբերում է Քրիստինե Վարդանյանի ասած պետականության դեմ ինչ-որ գործողությունների, դրա նաև լավագույն ցուցիչը, լավագույն ապացույցը ձեր 004 շրջաբերականն է, որի հետ կապված ձեր ֆրակցիայի քարտուղարը հանրայինի եթերում պարզ ասաց, որ դա կա, այնտեղ որոշ բաներ, բայց ամբողջությամբ ներկայացված չէ, այսքանը։